պետք է գիտելիքներ ունենալ եւ իրավագիտությունից, եւ տվյալագիտությունից, եւ սոցիոլոգիայից, եւ մաթեմատիկայից, եւ հոգեբանությունից, այլ կերպ բոլոր գործընթացները, որոնք այսօր տեղի են ունենում տնտեսություններում, մարդկային գործոնի ներառմամբ, էֆեկտիվ նրա գործնեության կազմակերպման տեսանկյունից պետք է կարողանալ այս դիտակետերից քննության առնել։ Աշխարհի զարգացած երկրները, Գերմանիան, Իսրայելը, գյուղատնտեսության ոլորտով, գյուղատնտեսության միջոցով են մեծ, այսպես ասած, զարգացման նպատակների հասնել։ Մենք ունենք դրա նախադրյալները եւ մենք հույս ունենք, որ հատկապես գյուղատնտեսության ոլորտում մենք կարող ենք մեծ ցուցանիշներ արտադրել։ Դրա հիմա վրա կզարգանա վերամշակող արդյունաբերությունը, հետ մեջ շուշի տեխնոլոգիական համալսարանը, ագրո բիզնես մասնակցությունն ենք դրել, որովհետեւ այսօր վադրությամբ հենց գյուղատնտեսական ապրանքի վերամշակում մենք կարող ենք արդեն հասնել բարձր ցուցանիշների։ Ուսումնասիրությունը արվել է երկու հայկական պետությունների համախառն ներքին արդյունքի ցուցանիշների արտահանման եւ ներդրումման ծավալների վրա։ Ես ուրախությամբ պետք է նշեմ, որ այդ համագործակցության մեջ ավելացել Արցախի Հանրապետության բաժինը։ Մի պարզ պատճառաբանություն ունի կամ բացատրություն ունի, որտեղ Արցախում հատկապես վերջին 10 տարիների ընթացքում համախառն ներքին արդյունքի ցուցանիշը անհամեմատ ավելի բարձր է, քան Հայաստանի Հանրապետության, եւ ամբողջի մեջ բնականաբար Արցախի բաժինն ավելացել է։ Սա կարևոր հանգամանք է։